Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գդիկ շոունը, այսօրվա թեման կենդանիները, գնացինք առաջ. Մեր կու ոչ իլ շանվրը պարկս նայում են երկինք մեկել են մեկը մեկին հարստը մասումը, արա տենաս ուրիշ շների վրա էլ կյանք կա։ Ասումա պանդան, պինգվինը ու զեբրը գնում են ֆոտո սեսիայի, ես ֆոտոգրաֆին ասում են, ապել կարա սև ու սպիտակ էլ նկարես, մերը մար մեկը։ Մկրյային ուղարկում են գինի բերելու, իրեք ժամ անցնումը չկա, արա ասում են ես համբալն ինչ է լավ, մեկը կրյան դռան հետևից ասում են, արա նենց չանեք չեթամ։ Սա մեկը մտնում է գոմ, տենում է ոպշում ձին սատկում է, էլի, գնում անասնաբուժին, բերում այս անասնաբուժը, ասում աղտը ջան, տեղ կտամ, եթե առավոտը մտնես գոմ, տենաս չի խրխնջում, տրճիկ չի տալի, վիզը կդրի ապեր, միսա, պետք գա ապեր, չմնա սատկ, էլի, ոպշում, դուս են գալի գոմից, ես գարը լսում է, էլի, եթումը ձիու մոտ ասում աղպեր, կարոչի վաղը, պտի թրնես, խրխնջաս, տրճիկ տաս, թե չէ վիզը կդրելու են։ Ձինս մապետ լուրջ ես ասում, արասում է հա անգե, ես իրանց խոսակցությունը լսեցի, ասի Գամքեզի Աղբերովսկի, տոշնի տեղյակ պայամ էլի։ Հաջորդ օրը ոշում ես ձին, ըլլում ասկսում ա խրխնջալ, թռնել, ես շատ գիտեմ տեր ուրախանում ավ, ես յոնը յոն ասում, ջան, ձին դզվավ ասում ա, այն գարին պտի մատաղանեմ։ Ասում ա ձուկը կնքվում ա, իրեք որ չի լողանում սատկում ա։ Ասում ես օձը այն տիպի խմածալնում, որ ուղիղ ա գնում։ Անբարոյական ծիտը։ Ասում ա օձ, դու գիտես չէ, որ ջուր խմելուց դաժե օձը չպտի կծի։ Ասում ա խմի, խմի, տենա մտնես քանի լիտր ես խմելու արա։ Օրիգինալ պերֆերատեր։ Սկրյան ուզում ա փողոցն ասնի, տենաս ուր ա ուզում գնաս, մա, երևի տուն ա ուզում գնա, տղաջան, օգնենք փողոցն ասնի, ասմ օգնենք, օգնում են փողոցն անցկացնում են մեկ էլ մտնմտում, որ այս համբալ ոնց ենք շուտ եկավ այսօր։ Կատվի վերջին սելֆին։ Սեթո շատ սադիստ ես, այդ բմբլե բարձի կայֆը որ դուս բստրիջ։ Սուլը բրնել ասմ, ինքն ա քեզ կթե աղջի։ Ճանջերի համար հատուկ թողած ա մի հատ անցք, սեկտր շանս։ Կորել է շատ խելացի շուն, շարիկ, եթե դու կարդում ես սա, զանգի տուն։ Սմայ մարդեն մեր կատվին չես տեսել, ասմ ա չէ։ Կենդանիներով որոշում են գնան լողանան, ես ընձուխտը մտնում է ջուրը, ասում է, արխային եկեք ջուրը վզիցսը։ Երկու հատ ծիտիկ ճյուղի վրա նստած ես մեկ, ասում է, էնի հաստատ մարդ չի, չուչել, ասում է, ինչից իմացել, ասում է, մարդլներ ձեռը հեռախոսկլներ։ Ասում է, բարև, Ակուլան հետևից, ասում է, հաջող։ Լողանում է Ակուլան հեռախոսով ելավ դեմը, ասում է, ես ինչ ես անում, ասում է, հեչ, ինչ պտի անեմ, ուտելիքս եմ նկարում, գցեմ Ինստագրամ։ Առանց մեկնաբանության։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, ինչ վաղը։